արբենալ համբույրի գինով և խաղաղել ալեկոտ սիրտը։ Վաստակավորուսուցչուհի Անահիտ Ղազարյանի համբույրի գինին գիրքը թվով երկրորդն է, որտեղ ընդգրկված են բանաստեղծություններ։ Գրողի խոսքով Սիրո անհայտ վերնագրված առաջին գրքում ասելիքը այլ էր. Անահիտ Ղազարյանն իր ընթերցողի հետ անհայտացել էր մոլորության մեջ, իսկ այս գրքում փորձում է իր ընթերցողին մատուցել համբույրի գինին, ինչպես ինքն է ասում, այն անհրաժեշտ է բոլորին և պետք է անպայման ճաշակել։ Համբույրի գինին իմ երկրորդ գիրքն է, ես փորձեցի իմ ընթերցողին համբույրի գինին մատուցել, որպեսի և իմ սիրտը մի փոքր իմ ալեկոտ սիրտը խաղաղվի, և իմ ընթերցողը հասկանա ինձ այն, ինչ ես ուզում եմ ասել, որովհետև առաջի գրքում ես Սիրո անհայտում, և ես և իմ ընթերցողը մի տեսակ անհայտում մոլորված էի։ Հիմա ես արդեն հասկացա, որ պետք է իմ ընթերցողը ըմբի այդ համբույրի գինին, անկախ նրանից այն թունավոր է, թունդ է, թե ոչ։ Եվ դա էր պատճառը, որ ես վերնագրեցի համբույրի գինին։ Իմ գրքում ընդգրկված են բանաստեղծություններ, խրովք, երկրի, ինձ հավատարիմ մարդկանց, հուսալի մարդկանց, որոնց ես հավատացել եմ և վստահում եմ և հավատում եմ, սուրբ մարդկանց, որոնք ինձ համար բարձունքի վրա են, միշտ եղելու կանգուն են, Աստված արել են, որոնց չեմ կարծում, որ այդ մարդիկ պիտի անտեսվեին իմ կողմից։ Անահիտ Ղազարյանը գրել է առակներ, փոքրածավալ պատմվածքներ, Ազատուհին ծավալուն վեպը, իսկ երրորդ գիրքը կնվիրի Արցակին, հայրենիք, խող, կենցաղ, նա իր ընթերցողի հետ ապրում է հուզումնալից պահեր։ Հասարակությունը անտարբեր չի կյանքի նկատմամբ, որովհետև բոլորի համար է նույնն է պահված, յուրաքանչյուրն իր ձևով է խոսում, մեկը նորությամբ է արտահայտում իր ասելիքը, մեկը բարերով, մեկը երգով, մեկը խենթանում է, մեկը, չգիտեմ, մարդկայինից վեր ավելորդ քայլերի է գնում, բայց այնուամենայնիվ ինձ ճանաչողները և իմ շրջապատի մարդիկ, որքան ես տեսնում եմ, բոլորի համար էլ համբույրի գինին անհրաժեշտ է։ Աբովյան քաղաքի թիվ 10 հիմնական դպրոցի տնորեն Անահիտ Ստեփանյանի խոսքով Անահիտ Ղազարյանը ոչ միայն լավ ստեղծագործող է, այլև դպրոցի սաների սիրելի ուսուցչուհին, ով նրանց մեջ սերմանում է սերը դեպի հայոց լեզուն և գրականությունը։ Սա Ղազարյան Անահիտի երկրորդ գիրքն է համբույրի գինի։ Ղազարյան Անահիտը ոչ միայն մեր դպրոցի լավագույն ուսուցիչներից է, նա ստեղծագործում է, ստեղծագործությունները հարուստ են, ինչպես հարուստ է Ղազարյան Անահիտի հոգին, և ըմբոստություն կա, և սեր կա հավերժական, և ամեն դեպքում Ղազարյանի ձեռագիրը ինքնատիպ է, այն ժառանգությունը, որ մենք ունենք մեծերից, նարեկացուց, քուչակից, պահպանվել են նաև Ղազարյանի ստեղծագործություններում։ Մենք ուրախ ու հպարտ ենք, որ Ղազարյանի ժամանակակիցն ենք, և դեռ շատ սերունդներ կդաստիրակվեն Ղազարյանի հոգով։ Եվ օջայում թափվի հանկարծ, օջախները մնան դատարկ, հանկարծ թողարցունք չերևա երկրագնդի, ամեղ ու լուսաշող աչուկները ու մանուկների։ Հանգստանալ, սիրել, մերժել, ու կրկին սիրել, զանգակատան ողանջի պես միշտ լույս աղետել, ուզում եմ Սուրբ Մարիամի պես բարեխոս լինել, ու երաձայն պատարակի երդումով հզոր ճշմարտությունը հավաստել, կեղծիքը մերժել։ Գիրքը մարդու ունկերն է, այն անհրաժեշտություն է, Անահիտ Ղազարյանի գրչի գործերը դրա ապացույցն են, այսօր գիրն ու գրականությունը կանգ չի առել, ընթերցասեր հասարակություն դեռ կա, ով սպասում է նմանատիպ յուրաքանչյուր առիթի։ Ծիանա Գաբրիելյան, Վաչե Խաչիկյան, Բարև Երկիր։